Փաշինյան Շարլ Միշելը հայտարարել է, որ գերեվարված անձինք առաջիկա աշխատներին ազատ կարձակվեն, իսկ մոլորված քաղաքացիները ազատ կարձակվեն արագացված ընթացակարգով։ Սակայն հայտնի է, որ ոչ Երևանում և ոչ Բաքվում մոլորված քաղաքացիներ չկան։ Այս դեպքում ինչի մասին է խոսքը։ Հնարավոր է Բաքուն առաջ տանի ապրիլին Հայաստանի սահմանապորինի հատած ադրբեջանցիների արտահանձման հարցը, որոնցից մեկը մեղադրվում է սպանության մեջ նաև։ Ես հաստատում եմ, որ ընդհանրապես կա ամբռնում, որ մոլորվելու հետևանքով հակառակ կողմում հայտնված զինծառայողները, քաղաքացիները պետք է հեշտացված կարգով հետ վերադառնա, բայց նաև հաստատում եմ ձեր ասածը, որ այս պայդրությամբ մասնավորապես Հայաստանում մոլորված լինելու հետևանքով Հայաստանի Հանրապետությունում հայտնված ադրբեջանցիներ չկան։ Այսինքն բոլոր ադրբեջանցիները, ովքեր այս պահին Հայաստանում են, նրանք իրենց որոշմամբ որոշել են և հատել են իմանալով, որ հատում են Հայաստանի հետ սահմանը, հատել են Հայաստանի հետ սահմանը։ Ես հաստատում եմ, որ մոլորված անձինք, ցանկացած ադրբեջանցի, ով մոլորված լինելու հետևանքով, որովհետև դե մանրամասները պետք չի բացատրել, ինչն է նշանակում մոլորված լինել։ Կհայտնվի Հայաստանի Հանրապետությունում հեշտացված կարգով հնարավորինս արագ կվերադարձվի Ադրբեջանին, բայց այս պահին այդպիսի քաղաքացիներ մենք չունենք։ Իսկ դուք արդյոք բացառում եք, որ այդ երկու ադրբեջանցիներին կարտահանձն են, Հայաստանը կարտահանձնի Ադրբեջան։ Գիտեք ինչ, հարաբերությունների կարգավորումը շատ կարևոր և բարդ որոշումների կայացում է նախատեսում, բայց դա միակողմանի չի կարող լինել։ Այո, մենք պատրաստ ենք քննարկել, իհարկե իրավական ընթացակարգերը անցնելուց հետո, որտեղ մենք չենք կարող մյուս կողմից ուղղակի անտեսել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի է սպանվել, բայց որևէ մեկի նաև անմեղության կանխարգելել չենք խախտում, դատարանում նախաքննության փուլում է, եթե չեմ սխալվում, հարցը, և նախաքննությունը, եթե եզրակայությունը կլինի համապատասխան, կուղարկի դատարան, դատարանը որոշում կկայացնի, որից հետո իրավական ընթացակարգերը հնարավոր են համարում ամենատարբեր լուծումներ։